Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին զեկուցվել է, որ մայրաքաղաքում շարունակվում է հսկողությունը, ժամանակավոր հիմունքներով գործող հասարակական նշանակության օբյեկտները պոլիեթիլենային ծածկերով սահմանազատելու դեպքերը բացառելու ուղղությամբ։ Նախորդ շաբաթ 71 վարչական արձանագրություն է կազմվել աղբը որ սահմանված վայրերում թափելու համար։ Մայրաքաղաքի բազմաբնակարան շենքերում կրթական, առողջապահական և համայնքային ենթակայության մյուս հաստատություններում շարունակվում են ձմռան նախապատրաստական աշխատանքները, անդրադառնալով մասնավորապես քաղաքապետարանի ենթակայության նախադպրոցական կրթական, մշակութային և առողջապահական հաստատությունների ջերուցման խնդրին, քաղաքապետը հանձնարարել է ուսումնասիրել վերոնշյալ հաստատությունների կացայատները և պատրաստ լինել ջերուցման մեկնարկին։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության հիմնադիր Աշոտ Նավասարդյանի մահվան 18-րդ տարելիցի կապակցությամբ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն այցելել է Երաբլուր Պանթեոն։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի, ինչպես նաև բազմաթիվ կուսակցականների հետ միասին քաղաքապետը ծաղիկներ է դրել Աշոտ Նավասարդյանի շիրիմին և հարգանքի տուրք մատուցել նրա հիշատակին։ Տարոն Մարգարյանը նաև ծաղիկներ է խոնարհել սպարապետ Վազգեն Սարգսյանի, զորավար Անդրանիկ Օզանյանի շիրիմներին և անհայտ զինվորի հուշաքարին։ Գերմանական կարմիր խաչի Բադեն-Վյուրտեմբերգի երկրամասային կազմակերպության կողմից մայրաքաղաքում իրականացվող բարեգործական ծրագրերին առնչվող հարցեր են քննարկվել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի և գերմանական կարմիր խաչի Բադեն-Վյուրտեմբերգի երկրամասային կազմակերպության ներկայացուցիչ Կարլ-Հայնց Շայդեի հետ հանդիպման ժամանակ։ Շնորհակալություն հայտնելով Բադեն-Վյուրտեմբերգի երկրամասային կազմակերպությանն ու բոլոր նվիրատուներին մայրաքաղաքում իրականացվող բարեգործական ծրագրի համար, քաղաքապետ Տարոն Մարգարյանը մեկ անգամ ևս վստահեցրել է, որ քաղաքապետարանը շարունակելու է աջակցել նմանատիպ նախաձեռնություններին, առանձնակի կարևորելով Երևանի քաղաքապետի պատրաստակամությունը և շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար, Բադեն-Վյուրտեմբերգի երկրամասային կազմակերպության ներկայացուցիչ Կարլ-Հայնց Շայդեն նշել է, որ քաղաքապետարանի աջակցությունն իրենց բարեգործական նախաձեռնություններին հնարավորություն է տվել շարունակելու և ընդլայնելու իրականացվող ծրագրերը։ Երևանի քաղաքապետարանի և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության միջև ձեռք բերված համաձայնության արդյունքում մայրաքաղաքի զորակոչված Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության առաջին բանակային կորպուսի 51 ժամկետային զինծառայողներ հնարավորություն են ստացել Երևանում հանդիպելու իրենց ծնողներին և հարազատներին, խրախուսվելով 5-10 օրի արձակուրտով։ Հանդիսավոր առողջության շրջանակում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի անունից ողջունելով ներկաներին, քաղաքապետի տեղակալ Դավիթ Օհանյանը նկատել է, որ Երևանի քաղաքապետարանի և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության միջև ձևավորված արդյունավետ համագործակցությունը հնարավորություն է ընձեռում նախաձեռնել սոցիալական նշանակության տարբեր ծրագրեր, պարբերաբար ապահովելով Երևանաբնակ զինծառայողների ու նրանց ծնողների հանդիպումը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության առաջին բանակային կորպուսի հրամանատար Տիգրան Փարվանյանն իր հերթին կարևորելով Երևանի քաղաքապետի կողմից համատեղ ծրագրերի կյանքի կոչման ուղղված մշտական աջակցությունը, նշել է, որ այն իսկապես սպասված է ինչպես հայրենիքի սահմանները պաշտպանող զինվորների, այնպես էլ նրանց ընտանիքների համար։ Հանդիսավոր արարողության ընթացքում առավել աչքի ընկած մի շարք զինվորներ պարգևատրվել են Երևանի քաղաքապետի պատվոգրերով, իսկ մարտական հերթապահության ընթացքում աչքի ընկած զինվորների ծնողներն էլ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության առաջին բանակի կորպուսի հրամանատարի կողմից պարգևատրվել են շնորհակալագրերով։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Երևանի գրադարանների տնօրենների հետ, ովքեր հրավիրվել էին ծանոթանալու այն գրականությանը, որն այս տարի քաղաքապետարանը ձեռք է բերել մայրաքաղաքի գրադարանների համար։ Զրուցելով գրադարանների տնօրենների և աշխատակիցների հետ, Տարոն Մարգարյանը նշել է, որ գրադարաններին ուղղված ծրագրերը լինելու են շարունակական և նոր ուղղություններ են ներառելու։ Քաղաքապետի տեղակալ Արամ Սուքյասյանը Տարոն Մարգարյանին է ներկայացրել գրադարանները նորատիպ գրքերով համալրելու այս տարվա ծրագրի արդյունքները և նշել, որ յուրաքանչյուր տարի տրամադրվող գրքերի խմբականակն ավելանում է։ Երևանի գրադարանները, որոնց թվում նաև դպրոցների ու մշակութային կրթօջախների գրադարանները նոր գրքերով համալրելու ծրագիրը, մեկնարկել է 2012 թվականին, որը ներառված էր ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից Երևանը գրքի համաշխարհային մայրաքաղաք հռչակելու միջոցառումների ցանկում։ Պաշտոնական այցով Սանկտ Պետերբուրգ ժամանած Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Պուլկովո օդանավակայանում հարգանքի տուրք է մատուցել Սինայի թերակղզում տեղի ունեցած ավիաաղետի զոհերի հիշատակին։ Տարոն Մարգարյանը և պաշտոնական պատվիրակության անդամները ծաղիկներ են խոնարել օդանավակայանի կենտրոնական մուտքի հարակից տարածքում ինքնաբուխ ձևավորված սքո անկյունում, հարգելով զոհերի հիշատակը։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սմոլնիում հանդիպել է Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գեորգի Պոլտավչենկոյի հետ։ Տարոն Մարգարյանը նախ մեկ անգամ ևս իր և բոլոր երևանցիների խորին ցավակցությունն է փոխանցել գործընկերոջը Սինայի թերակղզում 224 մարդու կյանք խլած ավիաաղետի կապակցությամբ, հավելելով, որ կորստի ցավը չէր կարող անտարբեր թողնել որևէ բանական մարդու և իր զորակցությունն է հետնել Գեորգի Պոլտավչենկոյին։ Շնորհակալություն հայտնելով վիշտը կիսելու և զորակցության համար, Գեորգի Պոլտավչենկոն իր հերթին նկատել է, որ հատկապես նման իրավիճակներում անշահախնդիր բարեկամների անկեղծ վերաբերմունքը
հոգը, ինչպիսին նաև Երևանն է ցուցաբերել իդեմս քաղաքապետ Տարոն Մարգարյանի, շատ ավելին արժե, քան պարզապես գործընկերությունը։ Սանկտ Պետերբուրգի նահանգապետը նաև շնորհակալություն է հայտնել իր հրավերն ընդունելու և Ռուսաստանի Դաշնության հյուսիսային մայրաքաղաք այցելելու համար, նշելով, որ սա ևս մեկ առիթ է համատեղ քննարկելու այս տարվա ապրիլին ստորագրված երկու քաղաքների համագործակցության 2015-20 թվականների ծրագրի ընթացքը։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության և հրավերի համար, քաղաքապետ Տարոն Մարգարյանն իր հերթին բարձր գնահատել երկկողմ հարաբերությունների զարգացման ուղղված Սանկտ Պետերբուրգի կառավարության ջանքերը, նկատելով, որ Կոմիտաս վարչապետի արցանի տեղադրումն իսկապես երկու քաղաքների սերտ ու արդյունավետ համագործակցության հերթական օրինակն է, ինչը չի կարող աննկատ մնալ։ Տարեստարի համագործակցության շրջանակներն ընդլայնող Երևանն ու Սանկտ Պետերբուրգը շարունակում են կյանքի կոչել երկու ժողովուրդների դարավոր բարեկամությունը խորհրդանշող ու էլ ավելի ամրապնդող տարբեր ծրագրեր։ Պաշտոնական այցով Ռուսաստանի Դաշնության հյուսիսային մայրաքաղաք այցելած Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոյի հետ միասին Վասիլի Օստրովսկի վարչական շրջանի կենտրոնական Կամսկի այգում ներկա գտնվեց հայազգային դասական երաժշտական դպրոցի հիմնադիր աշխարհահռչակ երգահան Կոմիտաս վարթապետի հուշարձանի բացման արարողությանը։ Մշակութային կենտրոն համարվող Սանկտ Պետերբուրգում բացվում է աշխարհահռչակ երգահանի հուշարձանը, ով միայն հայկական արժեք չէ, համաշխարհային է, միջազգային ու համամարտկային։ Հուշարձանի տեղադրման վայրը ևս պատահական չի ընտրված Վասիլի Օստրովսկին Սանկտ Պետերբուրգի ամենահայաշատ վարչական շրջաններից մեկն է։ Ամենևին էլ պատահական չէ, որ Կոմիտաս վարթապետի հուշարձանը կանգնեցվում է հենց Վասիլի Օստրովսկի վարչական շրջանում, քանի որ հենց այս շրջանում են ի սկզբանե բնակություն հաստատել ու այսօր էլ մեծ թվով հայեր են ապրում։ Մշակութային կենտրոն համարվող Սանկտ Պետերբուրգում աշխարհահռչակ երգահանի հուշարձանի տեղադրումը նաև օրինաչափ է։ Կոմիտասը հայ ժողովրդի հանճարեղ զավակն է, մարդ, ով աշխարհի բազմաթիվ երկրներում քարոզել և փառքով է պսակել հայկական երաժշտությունը։ Նրա մշակույթը գերել է աշխարհի շատ ու շատ երաժիշտների։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի տարում տարելիցի ոգուն համապատասխան նմանատիպ նախաձեռնությունների կյանքի կոչումն առանձնահատուկ խորհուրդ ու նշանակություն ունի աշխարհի հայաշունչ հատվածներում։ Կոմիտասը խորհրդանիշ է մայր հայրենիքին, նրա այսօրին ու գալիքին ծառայելու նպատակադրմամբ։ Հուշարձանի բացումը յուրօրինակ երախտիք է կոմպոզիտոր, ազգագրագետ, գիտնական, խմբավար, երգիչ, մանկավարժ, հրապարակախոս, բանաստեղծ, հայ դասական երաժշտության ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրին, ու մանձը հայ ժողովուրդը նույնականացնում է հայոց այբուբենը ստեղծած Սուրբ Մաշտոցի հետ երաժշտության ասպարեզում։ Մեծ են Կոմիտասի արժևորմանը միտված բազմաթիվ հոգևոր ու նյութական արժեքներ են ստեղծվել աշխարհում, գիտական, երաժշտական միջավայրում, հատկապես աշխարհի հայաշատ հատվածներում, ու կարծում եմ սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ այս կողտրիկ պուրակում մասնագիտական խոր ներբազգացողությամբ կերտված Կոմիտաս վարթապետի այս հուշարձանով մշակութային այնպիսի հարուստ քաղաքը, ինչպիսին Սանկտ Պետերբուրգն է, այսօր հարստացավ ևս մեկ արժեքավոր ստեղծագործությամբ, առավել ջերմացնելով և սերունդներին փոխանցելով հայ և ռուս ժողովուրդների անխախտ բարեկամությունը։ Շնորհակալ ենք Սանկտ Պետերբուրգի կառավարությանը, մեծ են Կոմիտասի հուշարձանը Ռուսաստանի Դաշնության հյուսիսային մայրաքաղաքում կանգնեցնելու հարցում ցուցաբերած մեծ պատրաստակամության համար։ Սա երկու ժողովուրդների դարավոր ու եղբայրական բարեկամության ևս մեկ վկայությունն է, որն այսօր էլ ամուր հիմքերի վրա է։ Պարոն նահանգապետի դիտարկումն իսկապես տեղին է։ Կոմիտասը համաշխարհային մեծություն է և նրա արվեստը սահմաններ չի ճանաչում։ Երևանի և Սանկտ Պետերբուրգի համագործակցության շրջանակում կանգնեցված հուշարձանի հանդիսավոր բացման պատիվը վերապահվեց Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին և Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոին։ Կոմիտաս վարչապետի հուշարձանի բացումը մեծ խորհուրդ ունի, որովհետև նախ նա հայազգի համար ոգեշնչման միշտ էլ աղբյուր եղել և նաև այս հուշարձանի բացմամբ ամբողջանում է ցեղասպանության 100-ամյակի տարելիցին նվիրված միջոցառումը։ Կոմիտաս վարթապետի Գրանիտե հուշարձանի հեղինակը Ռուսաստանի նկարիչների միության անդամ Սանկտ Պետերբուրգի Գեղարվեստ արդյունաբերական ակադեմիայի դոցեն Լևոն Բեյբությանն է, ճարտարապետը Մաքսիմ Աթայանցը։ Երեխան գալիս է հերթագրման,
Բացում ենք նոր հերթագրումեջը, լրացնում ենք ծննդյան վկայականի համարը, անուն ազգանունը, տալիս ենք ստուգել, այնտեղ արդեն ինքը մեզ ասում է, կարող ենք այդ երեխան հերթագրել, երեխան հերթագրված է ուրիշ տեղ, թե ոչ։ Երևանի համայնքային ենթակայության բոլոր մանկապարտեզներում ներդրվել է հերթերի կառավարման էլեկտրոնային միասնական համակարգ։ Սա քաղաքապետարանի մտահղացում գործիքն է, որը պարզեցրել է գրանցումն ու պարզել, որ մանկապարտեզներում հերթագրված երեխաների ընդհանուր շատ մեծ թիվը տարիներ շարունակ ուտակված, կրկնագրված, ուռճացված տվյալների հետևանք էր։ Խնդրի լուծման համար Հանրակրթության վարչության հետ համատեղ մշակվեց տեխնիկական առաջադրանքը, որի հիման վրա իրականացվեց ծրագրավորման աշխատանքները։ Բոլոր 160 մանկապարտեզները ըստ անհրաժեշտության ապահովվեցին կապի և տեխնիկայի միջոցներով և իրականացվեցին ուսուցման աշխատանքներ։ Թիվ 12-ը Երևանի փոքրիկ մանկապարտեզներից է, հաճախում է 75 երեխա։ Տարիներ շարունակ հերթագրումը գերազանցել է հաճախող երեխաների թիվը, այսօր պատկերն այլ է։ Այս պահին մեր մանկապարտեզում կան գրանցված 20 երեխա։ Օրինակ անցած տարի մենք ունեցել ենք 120 գրանցված հերթի մեջ, իսկ այս տարի այս ծրագրի շնորհիվ, որը որ բացառում է կրկնագրանցումը, մենք ունենք հստակ թիվ 20 երեխա, տեսեք ինչքանով է նվազել քանակը։ Ծրագրի մշակումը, ձևավորումն ու կիրարկումը տևական ծավալուն աշխատանք է, համակարգ են ներմուծվել բոլոր մանկապարտեզների ձեռագիր գրանցամատյանները։ Արդյունքում ունեցանք հաճախող երեխաների միասնական էլեկտրոնային գրանցամատյան բազմաթիվ վերլուծական հնարավորություններով, ինչպես նաև հերթերի կառավարման միասնական շտեմարան, կրկնագրանցումների բացառմամբ, տարիքային խմբերի ֆիլտրմամբ, որը հիմնական ֆունկցիոնալ հատկությունն է այս համակարգի։ Այսպիսով մանկապարտեզներում հերթագրման համակարգը մշտապես բազմաշերտ ու անաչառ հսկողության տակ է։ Համակարգում օգտատիրոջ իրավունքները տարանջատված են, տարրականից մինչև ամենաբարձր շեմ։ Այսինքն մանկապարտեզը տեսնում է իրեն վերաբերող տեղեկատվությունը, վարչական շրջանը իր ենթակայության տակ գտնվող բոլոր մանկապարտեզների տեղեկատվությունը, իսկ հանրակրթության վարչությունը ամբողջը։ Տվյալ դեպքում մենք նայում ենք ամենաբարձր հնարավորություններով օգտատիրոջ արտադեմը, որը հասանելի է որպես համակարգող հանրակրթության վարչությանը և իհարկե քաղաքապետին։ Երևանի թիվ 15 մանկապարտեզում էլ հերթագրված երեխաները տարիներ շարունակ շատ ավելի են եղել հաճախողներից։ Անցյալ տարի հենց այս ժամանակահատվածում մեզ մոտ 260 էին հերթագրվածների թիվը, ծրագրի միջոցով դա մեծ հնարավորություն տվեց, ֆիլտրել այդ ամբողջ թիվը և արդյունքում դուրս եկավ, որ 3-ից բարձր երեխաների թիվը հերթագրված արդեն 76-ն են։ Բավականին պատկերը փոխվել է, այսինքն այն, որ 234 երեխա ունեցող մանկապարտեզում, որտեղ կար 260 հերթագրված, այնպիսի ֆոն էր ստեղծվում, որ շատ բարդ է կառավարել։ Եվ այսպես էր գրեթե բոլոր մանկապարտեզներում։ Նոր արարական տեխնոլոգիաների այդ գիրառմամբ մենք կարողանում ենք մանկապարտեզների մանկապարտեզներում աշխատանքի ճկունությունը, թափանցիկությունը, վերահսկողությունը կազմակերպել և շատ հետևողական վերաբերմունք դրսևորել այս պրոցեսի կազմակերպման գործում։ Հերթագրված երեխաների թվի հստակեցումը իհարկե մանկապարտեզներում հերթագրման բուն խնդրի վերջնական լուծումը չէ, սակայն ստացված պատկերը ավելի տեսանելի է դարձնում խնդրի իրական ծավալն ու հասանելի լուծման ուղիները, որոնք քաղաքապետարանի ամենամյա ծրագրերից են։ Օրինակ 2014-15 թվականներին բացված լրացուցիչ խմբերը արդեն հաճախում այդ տանիներին հերթագրված շուրջ 400 երեխա։ Սիրելի համակաղակացիներ, նոյեմբերի 14-ին Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի փողոցներում, բակային տարածքներում, այգիներում, պուրակներում և ընդհանուր օգտագործման այլ տարածքներում կազմակերպում է համակաղակային ծառատունք և շաբաթօրյակ։ Միասին մասնակցենք մեր ջերմ ու բարի մայրաքաղաքի շաբաթօրյակին և ծառատունքին։ Սիրով, Երևանի քաղաքապետարան։ Նոյ
Նոյեմբերի 2-ից մինչև դեկտեմբերի 25-ն ընկած ժամանակահատվածում մայրաքաղաքի ծառերը գեղեցիկ տեսք կստանան։ Երևանի վարչական շրջանների գլխավոր ու երկրորդական փողոցներում, բակերում ու պուրակներում բոլոր ագրոպահանջներին համապատասխան իրականացվող սանիտարական նետի նպատակը նաև մայրաքաղաքի առկա ծառատեսակների կենսունակությունը մեծացնելն է։ Մասնագետների գնահատմամբ աշնանային նետի ամենանպաստավոր ժամանակահատվածը հենց նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներն են։ Ինչ վերաբերում է խորը հետին, ապա այն որպես կանոն գարնան տաք ամիսներին է իրականացվում։ Հետևաբար շարունակենք աշխատանքը փետրվարի վերջից եւ կանդրադառնանք նաեւ խորը հետման աշխատանքները, քանզի դրանք շատ լավ արդյունք տվեցին եւ այն անհանգստությունը փարատվեց։ Միայն եզակի դեպքերում, երբ ծառերի արմատային համակարգերը քայքայված են, իսկ փճակներն արտահայտված, մասնագետները ստիպված կլինեն կատարել խորը հետ, այդ կերպ փորձելով նաև առողջացնել ծառը, վերականգնել կենսունակությունն ու նաև իջիկ դարձնել տապալման վտանգը։ Նրան զուգահեռ մայրաքաղաքում կան նաև ամբողջովին չորացած ծառեր, որոնց հատումը պարզապես անհրաժեշտություն է նախև առաջ անվտանգության նկատառումներով։ Դրանք վերափոխվելու ենթակա են։ Յուրաքանչյուր վարչական շրջան ներկայացնում է ցանկը չոր վթարային ծառերի, չխուսափենք, ասենք, որ դրանք հատման ենթակա են, ինչու չէ, եւ դրանց փոխարեն պետք է անմիջապես ըստ մեր մասնակցության տեղի գյուղատնտեսների անմիջապես վերափոխվեն։ Սա է քաղաքապետի պահանջը։ Գյուղատնտեսները հետն իրականացնող խմբերին նաեւ մասնակիտորեն ուղղորդում են ծառերի ձևավորումը ճիշտ կատարելու հարցում։ Պարտադիր է գյուղատնտեսի մասնագետի մասնակցությունը, չէ՞ որ նա է իրոք ասելու, որ ճյուղավորությունն է հատվելու, որ հիվանդ ճյուղն է հատվելու, որ գերաճ ճյուղն է հատվելու, պարտադիր պայման։ 2015 թվականի գարնանային և աշնանային ժամանակահատվածների հանրակումարում հետված ծառերի թիվը կգերազանցի 35,000-ը։ Նշենք նաև, որ ագրոկանոնների համաձայն 5 տարին 1 ծառերը պետք է կրկնահետի ենթարկվեն։ Հետևաբար նախկինում ձևավորված ծառերը նույնպես ներառվել են գործընթացի այս փուլում։ Սիրելի համակարգացիներ, նոյեմբերի 14-ին Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի փողոցներում, բակային տարածքներում, այգիներում, պուրակներում եւ ընդհանուր օգտագործման այլ տարածքներում կազմակերպում է համակարգային ծառատունք եւ շապատորյակ։ Միասին մասնակցենք մեր ջերմ ու բարի մայրաքաղաքի շապատորյակին եւ ծառատունքին։ Սիրով, Երևանի քաղաքապետարան։ Սանիտարական մաքրման եւ աղբանության ոլորտը մայրաքաղաքում արմատապես բարեփոխելու նպատակով միջազգային մրցույթում հաղթող ճանաչվեց Լիբանանյան Սանիտեկ ընկերությունը, որն էլ շուրջ 1 տարի է ստանձնած պարտավորությունների համաձայն իրականացնում է գլխավոր ու երկրորդական փողոցների, այգի պուրակների, բակերի ու ընդհանուր օգտագործման այլ տարածքների սանմաքրման եւ աղբանության աշխատանքները։ Սանիտեկը դեռևս մուտք չի գործել միայն Շենգավիթ, Էրեբունի եւ Ավան վարչական շրջաններ, որոնք ցանկը կամբողջացնեն հաշված օրեր անց, այդպիսով Երևանի բոլոր 12 վարչական շրջանները ներառելով իր սպասարկման տիրույթում։ Մինչ այդ փաստենք, որ այսօր մայրաքաղաքի աղբանությունն ու սանմաքրումն իրականացվում են միջազգային բոլոր չափանիշներով, գործընթացը վերահսկվում է Երևանի քաղաքապետարանի, իսկ տեղերում նաև վարչական շրջանների աշխատակազմերի կողմից։ Մենք ներդրել ենք ժամանակակից վերահսկման մեխանիզմներ, որի արդյունքում վերահսկողությունը նախկինի հետ համեմատ բավականին արդյունավետ է։ Այսինքն չի կարող, որ սահմանված գրաֆիկից խախտումներ լինեն, որը մեզ հայտնի չդառնա։ Մի խոսքով, վերահսկողությունը շատ բարձր մակարդակով իրականացվում է։ Նախորդ ամիսների գործունեությունը ցույց է տալիս, որ ամեն ինչ ընթանում է նախատեսվածի համաձայն եւ մի բան էլ սպասվածից ավելի։ Իհարկե, ժամանակի հետ կվերանան նաեւ հնարավոր փոքրիկ թերությունները, քանի որ ընկերությունը կատարելագործման փուլում է եւ զուգահեռ պարբերաբար ավելացնում է մեխանիզմները, բայց որ այս պահին էլ եղած վիճակը գոհացուցիչ է, փաստում են իրենք բնակիչները։ Օրը 2 անգամ աղբը տանում են, ես անձամբ տեսնում եմ, որովհետեւ ես էլ գործ ունեմ ոչ բնակելի տարածքների հետ եւ տեսնում են, մարդիկ նորմալ աղբը տանում են մուտքերից։ Մերը 4 մուտքանի մեծ շենք է, բազմաբնականոց շենք է։ Ամեն ինչ նորմալ է, գոհ ենք։ Հետագայում երևի ավելի լավ կլինի, քանի որ
նոր են սկսել քանի ամիս է։ Իմ կարծիքը դրական է, որովհետև հիմա տեսնում եմ, նույնիսկ ամառին շոգերին գալիս էին տանում են։ 3 անգամ օրը տանում են։ Ես գոհ եմ մեր մոտ Փափազյան Քոչար Խաչմերուկի վրա մենք աղբար գղներ ունենք, որը լավ տանում են։ Ինչպես ասում են, ամեն ինչ ընթանում է իր հունով, սակայն կա մեկ հանգամանք, որը թերևս ամենամտահոգիչն է։ Երևանը գովերքող ու մայրաքաղաքով հպարտացող որոշ մեր համակաղակացիներ, առանձին դեպքերում էլ հյուրեր, վատ սովորույթի ուժով շարունակում են կենցաղային կամ շինարարական աղբ թողնել չնախատեսված վայրերում, երբեմն էլ դատարկ աղբամանների կողքին։ Այս առումով էլ խիստ և հետևողական վերահսկողություն է իրականացվում, որի արդյունքում բազմաթիվ անհատ ձեռներեցներ կամ պարզապես քաղաքացիներ ենթարկվել են վարչական պատասխանատվության։ Բոլոր նրանց, ովքեր մաքրությանն ու սահմանված չափանիշներին հետևում են միայն սեփական բնակարանի տարածքում, հարկ ենք համարում մեկ անգամ ևս սթափվելու և զգոնության կոչղել ու այդուհանդերձ նաև հիշեցնել։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 43-րդ կետի համաձայն աղբը չնախատեսված վայրում տեղադրելը առաջացնում է տուգանքի նշանակում ֆիզիկական անձանց նկատմամբ նվազագույն աշխատավարձի 20-ապատիկից 30-ապատիկի չափով, պաշտոնատար անձանց նկատմամբ 40-ապատիկից մինչև 100-ապատիկի չափով։ Իսկ եթե մեկ տարվա ընթացքում նույն արարքը կկրկնվի նույն մարդկանց կողմից, ապա ֆիզիկական անձանց նկատմամբ առաջացնում է վարչական տուգանք նվազագույն աշխատավարձի 30-ապատիկից 50-ապատիկի չափով, պաշտոնատար անձանց նկատմամբ 100-ապատիկից 200-ապատիկի չափով։ Մեջբերելով Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի խոսքերը, Հովհանես Ահարոնյանը նշում է, որ քաղաքային իշխանությունների նպատակը վարչական տուժերի ենթարկելը և գումարներ գանձելը չէ, այլ մայրաքաղաքում կարգ ու կանոն հաստատելը և արատավոր որոշակի երևույթներից մեկը միշտ ձերբազատվելն է։ Դրան զուգահեռ ունենք շատ պարկեշտ քաղաքացիներ, որոնք բարեբախտաբար մեծամասնություն են կազմում։ Ես պարզապես պիտի ասեմ հետևյալը, որ մայրաքաղաքը միայն մաքրելով չի, որ պիտի մաքրվի, այն հարկավոր է մաքուր պահել։ Մի քանի անգամ ասել եմ, բազմիցս նշել եմ, այսօր նույնպես պիտի կրկնեմ, որ աղբահանությունը նույնպես մշակույթ է, որ ցավոք սրտի դեռևս մեր որոշ համակաղակացիներ չեն գիտակցում։ Հետևաբար, քանի դեռ կան իրավախախտներ, համապատասխան կառույցները պարտավոր են նրանց օրենքով սահմանված կարգով վարչական տուժերի ենթարկել։ Ի վերջո պետք է բարձրանա քաղաքացիների ինքնագիտակցությունը ու բոլորը հասկանան, որ Երևանը բոլորիս մեծ տունն է։ Սիրելի համակաղակացիներ, նոյեմբերի 14-ին Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի փողոցներում, բակային տարածքներում, այգիներում, պուրակներում և ընդհանուր օգտագործման այլ տարածքներում կազմակերպում է համակաղակային ծառատունք և շաբաթօրյակ։ Միասին մասնակցենք մեր ջերմ ու բարի մայրաքաղաքի շաբաթօրյակին և ծառատունքին։ Սիրով, Երևանի քաղաքապետարան։